X-Factor, լսումների վերջինոր։ Սա ժյուրիի անդամներին ներկայանալու և անհայտը բացահայտելու վերջին հնարավորությունն է։ Բարև ձեզ։ Դուք 19 տարեկան եք, այսօր 20։ Happy birthday, dear Seda. Happy birthday to you. Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Լարված եք, Մերի։ Մի քիչ։ Չեն ենց անկեղծ ասեք, հիմա կարող ասեք ու թեթևանաք, շատ եք լարված, քիչ լարված եք։ Մի հատ կասեք բեմի հետևը մեր մասին ինչ են խոսում։ Վատ բաներ է, էլի ասեք։ Չէ, ինչ կա հետ ասեք։ Չեք լսել։ Նենց բաներ էր, որ չարժի աղջիկը լսի, հա, տենց բաներ են խոսում։ Ինչ եք լսում, լավ։ Եթե հետ չեք լսել, ինչ եք լսում առասարակ։ Լսում եմ ամեն տիպի երաժշտություն։ Այդտեղ հարցը ավարտվում է, ինչ եք կատարելու։ Կատարել եմ Ալիշա Քեյս, Girl on Fire։ Կատարեք։ She's just a girl and she's on fire. Hotter than a fantasy, running like a highway. She's living in a world and it's on fire. Feeling the catastrophe, but she knows she can fly away. Oh, well, she got her feet on the ground and she's not burning down. Oh,
Շնորհակալություն։ Պետք է համ ժուրին ինչ ասել։ Բայց Այո։ Շնորհակալություն։ Այո։ Շնորհակալ եմ անչապ։ Այո։ Մերսի։ Այո։ Անչափ շնորհակալ եմ։ Դուք անցել եք, կարող եք գնալ։ Հան գիտեսը, հիմա ավելի լարված ես, քան սկզբից։ Եվս մեկ այո։ Մերին դուր եք էլ, բեմում գտչի ուզում։ Համենայն դեպս անչափ շնորհակալ եմ, ուրիշ ոչ ինչ չեմ կարող ասել կնել։ Մետք է չէ ավատարում եք։ Սպլոտնի երկեց սերեխոն, այլ ող ամես, սերեխոնում կող մնգավ կոնքրետ պոմ, միատ դամայ այլ։ Շնորհակալություն, ուրիշ ոչ ինչ չեմ կարող ասել։ Ես էլ ուրիշ բան չունեմ ասելու, շատ ինչ-որ ոգևորված վիճակա, շնորհավորում ենք, ապրես, էլ չգիտեմ էլ ինչով պիտի զարմացնես, բայց փորձի էլի զարմացնել։ Ունակություն ունի նորովի երգելու։ Եվ տրվելու երգին, եվ գիտես ինտեյով այլի տրաքացնելու։ Եվ տրաքացնելու։ Են երազանքը, որ երբև է չէի պատկերացնում իրականանը, այսօր իրականացավ, որ դահլիճի մեծ մասը ոտքեր կանգնել իմ ելույթի ժամանակ, իհարկե այդ մեծ պատիվ էր։ Շնորհակալ եմ բոլորին։